դարձել։ Ու պայծառ հույսերից մեջ ողորված, խնդում ականես նման, նոր տարի է, նոր տարի, հանդես երգեր ու պարի, բերել են քեզ նվերներ, ծնվել պապը մեր բարի, նոր տարի է, նոր տարի, հանդես երգեր ու պարի, բերել են քեզ նվերներ, ծնվել պապը մեր բարի։ Լավ լսեցիր։ Լավ լսեցի, ապրես։ Գոհ եմ։ Խնդրեմ։ Շատ գոհ եմ։ Բայց խնդրում եմ ինձ լսես։ Երգից հետո կրկին անգամ ճնշում եմ, չափում, սիրելի հետևորդներ։ Ինչքան վախ տա, ով էր այս բաների հետևից ընկել։ Չէ, ուզում է ցույց տա։ Առավոտից վատ վիճակի մեջ եմ, գլխացավ մի այլ կարգի։ Մտածում եմ, որ այս վիրուսներն ա։ Բարձրացել էր փաստորեն։ Քանի որ դողել զգացի, նկատեցի, որ տարօրինակ ձևի եմ վատ զգում, դե ճնշումի հետ էլ կարա չէ, սենց բան լինի։ Ու ոնց ա լինում, որ վաղուց իմ հետ սենց բան չէր եղել։ Դեռ իրիկունը նկատեցի, որ տարօրինակ ա ամեն ինչ իմ մոտ։ Հետո վերագրեցի, որ դրա առաջ օրը քեֆ էինք գնացել եկել, մի տեսակ քունս չէր տանում, չէի կարողանում քնեմ։ Մտածեցի երեկ կարա անքնությունից լինի ու շատ շուտ պառկել եմ քնելու Ալեքսի հետ միասին։ Իրիկունը ես ու դեղ էլ չունեի, ամենասարսափելին դա էր։ Այնքան ի վիճակի չէի, որ դեղատունը դե մինչև 12-ը բաց ա, մութ էր, Ալեքսին էլ չուզեցի ուղարկեմ, ասի լավ, Լուսանը, կգնամ իմ դեղերը կառնեմ։ Ես արդեն արա։ Ես արդեն արա։ Գլուխը կախ գցած։ Ասում է, ես ինչ անեմ, ես ինչ անեմ, մի անի, ազիզ։ Չէ, չէ, սա բան եմ անում, գցեմ ախ։ Գցի ցավդ։ Ասում է, ես ինչ անեմ, որ դու չվատանաս, ես հո քեզ չեմ ջղայնացրել, ասում եմ, չէ։ Չէ, չէ, չեմ ջղայնացրել, չեմ ջղայնացրել։ Ուրեմն ասելիքս ինչ ա, այստեղ թարսի պես էլ չեղավ, որ ուղարկեմ, իրան սենց ուղարկել եմ դեղատուն, դե դեղերի անունը մոռանում ա էլի, հեռախոսով ասավ, մամ ջան, գնամ կզանգեմ, կասես, ուրեմն վաճառողն ասում ա, ինչ ես ուզում, ասում եմ, նեբիլիտ, գլուխս այնքան խառն ա, որ երեխեն տուն եկավ, դեռ դեղը տուփից չէր հանել, վայ, ասի, սխալ ա, տար հետ, հետ տարավ, չվերցրեց, ես դե նեբիլիտ պլյուսն եմ խմում, ու հետաքրքիրը նա էր, որ ես ասում էի, ինձ 10 հատ նեբիլիտ տուր, սենց հանում, ասում ա, լիստի վրա 15 հատ ա, բեր լիստով տամ, ասի, դե տուր, մտածելով, դե նույն բանն ա էլի խմում ես։ Ու մի ստացվեց, որ անիմաստ եղավ արժեքն էլ, իմ խմած դեղից ինքը էժան էր, հա։ 1440 դրամ, էժան տեղ ա ինքը, փաստորեն 15 հատը։ Մի կոճակը 96 դրամ ա, իսկ իմ խմածի մի կոճակը 170 դրամ ա, հեսա, չգիտեմ, ցույց ա տալիս։ Ինձ թվում ա իրա թույլ տեսակն ա, էլի բժշկուն կհարցնեմ։ Ու կհասկանանք ինչ ա կատարվում հայոց աշխարհը։ Այ սիրելի հետևորդներ ջան, այս ինչ զզվելի բան ա, այս վիրուս կոչված ա, որ եկավ կպավ, աչքիս ինձ էլ հասավ բաժին սրանից։ Հիմա օրը շաբաթ ա, այնքան ուրիշ մտածած բաներ ունեի, որ պիտի անեմ, բայց աչքիս ոչ մի բան էլ չեմ անելու։ Մի հատ կոֆե եմ խմելու։ Ես էլ զբաղվեմ ուղղակի։ Հա, գնա մի քիչ զբաղվի, եթե ուզում ես։ Դե մի քիչ զբաղվեմ, նոր գնանք, հա, երկի։ Մենք կոֆե խմենք ու հանգստանք։ Ու գնանք երկի։ Հա, խմի ու գնանք։ Քո համար կզանգես։ Հա։ Բայց դա եմ Հա, Այս է խառը իրավիճակ, վաղուց էս վիճակում չէ եղել, բայց մարդեն, ես մտածում եմ վիրուսից սենց եղա, ու առավոտից նայում եմ Ալեքսս էլ իրա մոտ չէի ուզում ասեմ, նայում եմ Ալեքսս էլ մուշ-մուշ քնած ա, դե գիտեմ դեղատունը շուտ ա բացվում։ Ախր մի հատ դպրոցի ժամին զարթնեց, արդեն դեռ ռեֆլեքս ա դառել։ Ասում ա, մամ, շաբաթ ա, չէ, դասի, չէ, շաբաթ չասա։ Մամ, ասում ա, հանգստյան օր ա, չէ, դասի չեմ, ասի, հա։ Ու քնեց, ու նայում եմ գլուխս պայթում ա, այն որ բարձից չես կարող էլի բարձրացնես գլուխդ, վայրկյանապես գիտեմ, որ եթե իմ գլխամասի էս մասն ա ցավում, անգիր գիտեմ, որ ճնշումս բարձր ա։ Եթե էս մասից կցավի ու կճնշի, գիտեմ, որ ցածր ա, բայց ցածր շատ-շատ հազվադեպ ա ալնում, շատ հազվադեպ։ Հա։ Հետա նայում եմ, Ալեքսս մուշ-մուշ քնած ա, դե որ քնած ա, ինչ անեմ, տեսա մինչև 9:30 էլ չկարեցա ձգեմ, զգում էի, որ շատ եմ վատանում ու վախեցա։ Մի հատ գլխացավի դեղ խմեցի, մտածելով, որ ցավը կմեղմի, բայց թե գլխացավի դեղը ճնշումին ինչ պիտի անի, ոչ մի բան, ճիշտ ա, գլուխս մի քիչ թեթևացավ, կիտրոն ունեի, հեսա, քան երկու-երեք շերտ կիտրոն, դա էլ չի օգնում, սուտ ա, ճնշումինը դեղն ա։ Տեսա, որ չէ, ինձ ավելի վատ եմ զգում ու հետոն կարա ավելի վատ լինի։ Ասում եմ, Ալեքս, սենց քնա թաթախ, նայում ա ու ասում, ասում եմ, Ալեքս ջան, վեր կաց էլի, գնա դեղատուն, վայ, մամա ջան, վատ ես զգում, ոնց խառնվեց, ոնց են ասում, թռավ տեղից։ Գնաց էտա, այնքան ասենք գլուխս խառն լինի, որ պլյուսի տեղը նեբիլիտ ասեմ, դե ոչինչ, էդ էլ ա պատահում։ Ինքն էլ մտածում ա, որ փողը կկորցնի, մամ ասում ա, քարտ տուր, քարտով առնեմ։ Ասում եմ, չէ, քարտից հանել էի էլի գումարս։ Ասում եմ, չէ։ Սենց տալ, մամա ջան, բա որ կորչի, ասում եմ, այ տղա, չես կորցնի, մի րոպեմ 70 բան ա, ասում։ Մի խոսքով, առավոտը մեր մոտ սկսեց էս ձևով ու նեղվայնանում ես էլի, ախր ինչի համար, ինչի համար։ Էլ պարացել տամում, էլ ինչ ասես, խառնել են իրարու խմեն, թե էս ինչ վիրուս ա, որ սենց ոչ մեկի կողքով անտարբեր չի մնում, է, ու այս պահին էլ դող, այ տենց բաներ եմ զգում, հլա տենանք ուր կհասցնի ինձ, կհաղթահարեմ, թե ինձ էլ գոստի կգա։ Ինչ բան ա էլի ախր։ Ինչքան կարելի ա։ Մի վիրուսից պրծնում ենք, հաղթահարում ենք, մի էլ այն մեկը, թեպետ փառք Աստծո, նկատում եք, որ մենք չենք ընկնում տենց շատ-շատ վիրուսներ, բայց մարդկության համար մեկ են են հանում, մեկ են են հանում, մեկ են են հանում, ախր ինչքան կարելի ա այս մարդկանց տանջել էլի, ինչքան կարելի ա, իմաստը ո՞րն ա այդ տանջելու։ Էդ էլ հերիք չի առավոտից, դե ես սովոր չեմ, ես չեմ սիրում երկար պառկել, մի տեսակ։ Տարիները մարդուն փոխում են, կարող ա այն ջահել տարիներիդ հավես անես, հա, պառկես, քեզ լավ զգաս, բայց մի իմ աչքս բացվեց, ես պետք ա վեր կենամ, չեմ սիրում պառկել, ցերեկն էլ չեմ սիրում։ Որտես, մի տեսակ որ պառկում ես ու ոչ մի բան չես անում, ոնց որ այն անճարակ վիճակում լինես, այդ տեսա որ իրոք ոչ մի բան չեմ կարող անեմ, ասում եմ, Ալեքս, գոնե մի հատ երգի, համ երգդ պարապի, համ էլ, համ էլ։ Ու պահի տակ մեկ թողում ա, այ սենց էս աջ կողմս ա, սենց, այ էս մասով սենց ուժեղ ցավում ու մարմինս դողում։ Քան հետաքրքիր ա, իմաստ է էլի այդքան ցավալու։ Եթե կոֆեն դուրս գա, լավ կլինի։ Երգի էինք գնալու երեքին։ Էն էլ մեր ընկեր Գայանեն զանգեց, որ մի քիչ շուտ արի, թե տարեվերջ ա։ Ու ցենիցս չօգնում, ասում ա, «Նայ, դու քո նման չես, լավ ես», ասում եմ, «Հա, հա, լավ եմ»։ Ինչ բան ա էլի, ծնող ա։ Օֆ, երեկ չեղավ, որ ես առնեի, դրա համար դեղ խմող մարդը, սիրելի հետևորդներ, պետք ա միշտ իրա դեղը ունենա։ Իմը հենց ոնց որ թարս, հենց վերջանում ա, այդ պահին, всё, վատ ես զգում։ Դուրս գալիս ա։ Հլա որ լավ ա, ամեն ինչ ուրեմն։ Ունքան եմ ուրախանում, որ անտարբեր չի մնում էլի Ալեքսը, զգացմունքային ա։ Ինչը լավ ա, այսօր իմ հանդեպ, վաղն իրա ընտանիքի հանդեպ, դիմացինի հանդեպ, դա շատ, շատ, շատ լավ բան ա, շատ չափից շատ։ Ալեքս ջան, էս ո՞նց ա պոպոկ չես ուտում։ Չի սիրում, հոգնեց պոպոկ ուտելուց։ Այդ տենց բաներ, սիրելի հետևորդներ, հիմի գնանք մի հատ երգենք։ Աստված իմ թողեց, неужели թողեց, հավատես չի գալի։ Ուտենամ ինչ եմ անում, ձու էի ուզում առնեմ դեռ երեկվանից։ Էն էլ չստացվեց։ Այսօր գոնե կստացվի։ Ձու առնեմ։ Շոկոլադնի փոքր տորթ եմ ուզում թխեմ։ Փոքր որն ա, մի հատ կիսեմ, կդառնա տորթ։ Ժամը 5-ի կողմերը հյուր եմ ունենալու։ Իրա նախասիրությունն էլ որ իմանում ես, արդեն ավելի հեշտ ես լինում էլի։ Կարևորը կրեմն ունեմ սարքած։ Այդքան մի բան, սիրելի հետևորդներ ջան։ Քանի ձևի դեղ խմեցի ես, Աստված իմ։ Նեբիլիտից կեսը խմեցի, Նեբիլիտ պլյուսի։ Զգացի, որ չէ, սա կեսի բան չի։ Իմ ճնշումը շատ-շատ ա բարձր, այն որ զգում ես էլի։ Դրանց, չէ, իրիկունը ժամը 3-ն էր, որպես ցավազրկող իբուպրոֆեն խմեցի։ Ամենամոտ դեղը էդ էր իմ կողքին։ Երեկ հենց как раз Անահիտի հետ էինք խոսում, չգիտեմ ինչի, ինքն ինձ ասավ իբուպրոֆեն մի խմի, ստամոքսդ կքայքայի։ Ինքը դե հասկացող մարդ ա շատ, ու թարսի պես հենց այդ դեղն էր իմ մոտ։ Խմեցի, ոնց որ թողեց, երևի թե մի 3 ժամ խմել եմ, այ բայց այդ դողը չունեի։ Դողը որ ունենայի, շուտ ունենայի, պարացետամոլ կխմեի, կոպիտ ասած, սենց մի հատ ինձ թափ կտար, կհավաքեր ու լավ կլիներ։ Դրանից հետո երեխին ուղարկեցի, բերեց, ու կիտրոններ եմ կերել անընդհատ, կիտրոնի շերտեր։ Հետո բերեց Նեբիլիտը, Նեբիլիտ պլյուսով, մի հատ էլ գնաց Նեբիլիտ պլյուսի հետևից։ Կեսը խմեցի, այն որ մի կես ժամ հետո զգում ես էլի իր էֆեկտը, ես հասկացա, որ չեմ զգում։ Մյուս կեսն էլ խմեցի։ Հետո արդեն տեսա, որ չէ, էլի լավ չեմ զգում, մի հատ էլ Ասկովեն խմեցի, դա տեսեք քանի դեղ եմ խմել։ Դրանից հետո էլ, որ տեսա շատ-շատ եմ դողացնում, այս մի ժամը մեկն ա, մինչև 9-ից մինչև այդ մեկ ընկած հատվածն եմ ասում։ Մի հատ էլ պարացետամոլ եմ խմել, էլ չասեմ իմ վիտամինի մասին, որ հոդաբանը նշանակեց, այսքան շատ դեղ մի օրում խմած չկա, Աստված վկա։ Դեղերի միքս։ Բայց թե հետո ինչքան ուզում եմ, թե ես խմում կիտրոնի այն ջերմուկից բերած խոտաբույսերը շատ-շատ լավն են։ Եթե գնում եք Ջերմուկ, այդ տարածաշրջանը, մանավանդ այդ խառը խոտաբույսերը, սիրելի հետևորդներ, իրանցով շատ համով թեյ ա ստացվում, չափից շատ, արտակարգ թեյ ա ստացվում։ Ես որ նայեցի այդ քոլերի մեջ, այն չոփերն էլ կար, ասում եմ չոփերը տնա ու մեծ-մեծ կար, որ հասկանում ես էլի պատահաբար ընկած չի, դրած ա։ Ուրեմն դա էլ իր նշանակությունն ուներ, առաջինը կասկածելով դե եփեցի, բայց շատ-շատ համով թեյ ա, չափից շատ։ Այդքան մի բան, այս պահին այնքան լավ եմ զգում արդեն։ Հույս ունենամ, հեսա կհավաքվենք, կգնանք մեր երգին, երգը կյանք ա, սիրելի հետևորդներ։ Երգով եմ ես ապրում։ Երգը ուրիշ աշխարհ ա ինձ տանում իմ երեխու հետ միասին, մի ուրիշ աշխարհ ա։ Հավեսով ու հաճույքով խմեցինք, երևի դուք էլ իմ հետ, դրա համար եմ ասում խմեցինք։ Եվ իհարկե նախաճաշի նման մի բան ենք արել, իրիկունը հնդկաձավար էի եփել, մի մասն ճաշին, ոչ թե իրիկունը։ Իրիկունը աշխատում եմ չուտեմ հնդկաձավար, որովհետև սննդաբանները ասում են մինչև ճաշ։ Մյուս մասն էլ Դե սառը թողել էի, ասի դա կլինի մեզ նախաճաշ, նախաճաշին աղցանի հետ ուտել է, շատ ճիշտ է հնդկաձավարը։ Իհարկե ես ի վիճակի չէի, որ աղցան անեմ, չերի լոլիկներ ունեի, տենց ուղղակի հետը կերանք, բայց այն որ աշխատում եմ, դատարկ ստամոքսին էլ կոֆե չխմեմ։ Հնարավորինս տենց եմ ուզում ապրած լինեմ։ Ինչքանով որ կարող եմ, բայց պարտադիր փորձում եմ, որ ճիշտ ապրեմ։ Այդքան մի բան, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա հավաքվենք, դուրս գանք, գնանք դեպի երգի։ Ոյ Աստված ջան, շնորհակալ եմ քեզ։ Ինձ թվում էր այս մասս կպոկվի, էս այն նենց էր ցավում, նենց էր ցավում, որ խոսալուց էլ էի զրկվում։ Ինձ թվում էր խոսալուց ընդունակությունը կորում է։ Մարմինս դողում, դա վիրուս է։ Վիրուս, որ չարիքի նման ընկել է մարդկության մեջ ու չի ուզում դուրս գա։ Այդքան բան։ Հիմա արագի մեջ հավաքվենք, մի քիչ խելքս տեղն եկավ ոնց որ։ Գնանք Ալեքսիս կլկլոցը լսելու։ Գնաց, նայեք, պուլտն էլ ա բերել, ասում ա՝ մամա ջան, պուլտն է վեր գալ, որ քեզ հեշտ լինի։ Ուրեմն տեսեք, թե էս ինչ սիրուն պայծառ լավ օր ա, տաք օր ա շատ։ Ես իմ վախից շուբիկս եմ հագել, որ մարդ ես էլի։ Շատ համեստ ու լավ օր ա։ Տաք։ Այնտեղ Ալեքսը ձիուկի նկար ա տեսել։ Մամամ ջան, մի հատ առնենք էլի։ Ասել եմ չէ, բայց էս առնել եմ։ Ապրես, գիտես, Ալեքս։ Հա։ Շատ ընտիր երգեցիր։ Խնդրեմ։ Շատ ապրես, իմ տղա։ Շատ լավ երգ։ Շատ։ Գալիս ես, Ալեքս։ Դե արի։ Արի շուտ դուռը փակի։ Փակի դուռը, լավ քաչ։ Դրսից եկա ու զգացի, որ տանը շատ շոգ ա։ Ասում եմ, ով կասի, որ ես վատ եմ զգում։ Ինչ ձևի են, չէ՞, կանայք։ Այս կարելի։ Այ, մի րոպե։ Մի րոպե։ Մի րոպե։ Ահա, գնա։ Համբի։ Ախպեր ջան։ Ժողովուրդ, այս ինչ գներ ա դառնա։ Հետո էլ ասում են, տոներին չի թանկանում, էս չի լինում, էն չի լինում։ Մանդարինը ինչ է։ Այն որ միշտ 3 կիլոն 1000-ով ենք առնում։ Փողոցներում արդեն 450 դրամ ա դառել։ Ընդամենը գնացինք։ Երկի եկանք ձեռի հետ է։ Սիրտս քաշեց, ասի, պամելա առնեմ։ Պամելա ուտենք։ Այ, վայ։ Այս ինչքան եմ վատ, Աստված իմ։ Ասեմ, այս ջերմուկն էլ եմ խմեմ եկա։ Այ, պարացետամոլից էլ պայտակ քրտնում ես, հետ էլ կա, չէ՞։ Ասում եմ, կարող եմ մի հատ սենց ֆոտո անեմ։ Վլոգի համար պետք ա գալի։ Տորտս մնաց թխելու, ձու եմ առնում, ձուն ոսկու գին։ Առաջ սկեն նախ չկա էլ, այն լավ խոշոր ձվերը խմորեղենի համար ես այդ խոշորներն եմ սիրում օգտագործել։ Ինքը ինչ է, երկրորդ համարի ձու է աչքիս շիրակ, հա, էլի ճիշտ էլ նկատեցի, 02, բայց դեռ չէին նայել, քաշի հանեղի չես կա։ Այ, 70 դրամ։ Հետո, սրանք սա Ալեքսի ճաշակներ, Ֆանտա կոլա էլ էր ուզում, բայց թե ասում է, մամա ջան, բայց այդքանը չէ, ասի դու ես տանելու, ես ներող չեմ, ասում է, դե լավ, էդ էլ հետո նուռ ա ընտրել, սա ա ընտրել, հա, հեսա, էս ինչի ա, մանգո, էլի նուռ, հա, Չէ, մանգո։ Մանգո, մանգո ով ա, ի, պրճուկվեց դուքի ճաշակով, արա, դե տաս, դե Ալեքս, հավաքած պահենք, էլի ախպեր, հա։ Տանեմ դնեմ կրակով։ Հա։ Մեկ էլ էս թուղթերը, օրինակ, այնքանով են գոնե լավը, որ գազավորված չեն, էլի ճիշտ ասա, էլ հիշում եք մեր թվերին յուպի կար, այն որ ներկ, որ փոշի ներկերը բացում էինք, յուպի մեկն էլ կար, էս բան գլուխից չի աշխան։ Մի տեսակ, այն որ խմում ես ու քիմքդ մի ձևի տտիպ համ ա զգում, ինձ թվում ա, սա էլ ներկերով ա, էլի բնական է, այսքան էժան չէր կարա առնել։ Եթե ինքը ելակ ա ու բանան, ոնց կարա լիտրու 600 գրամանոց հյութը արժենա 800 դրամ բնական երևի ինչ կոնսերվատներով, խտանյութերով, մի խոսքով, ամեն դեպքում ունենք, այն ինչ ունենք։ Այս մանգոյի դեղինն եմ առել, բայց կարմիրն էլ, էս էլ գրեյպֆրուտ, երկու հատ։ Շատար։ Ազիզ, էս էլ տար էլի կյանքս։ Էս է։ Ահա։ Չեք անգամ։ Չեք։ Դու գիտես, չէ, որ խանութից առևտուր անենք, պարտադիր պետք է կտրոնը ուզես։ Տես, դու դեղը բերել էիր առանց կտրոնի։ Ոչինչ։ Հա, բայց խոր տեղ բերեցի, տես։ Ոչինչ, ես էի մեղավոր, դու մեղավոր չես։ Ես էլ մեղավոր չեմ, բայց մեզ մեղավոր ոչ է։ Ես էի մեղավոր։ Այնքան այն կարգի գլուխս ցավում էր։ Դեղը դեռ չհանած տուփից, ես հասկացա, որ աչքեն դե ճանաչեցի, որ էդ իմը չի։ Ստեղ, սիրելի հետևորդներ, ուզում եմ էլի ես մի քիչ նուշ լվանամ։ Դրա համար ասա ստեղ մնացել։ Ընդհանրապես, որ ուզում եք նուշ օգտագործեք, իրան թրջեք։ Կիսաչոր, տենց կերեք։ Ոնց ախած հոտ է գալիս։ Արև ջան։ Դրա համար ես իրանց տենց լվանում եմ, սեղանի վրա դնում, մանավանդ այն, որ շատ ուշադիր հետևում են, հետո փորձում են քեզ ցավացնեն, ոչ թե նկատողություն անեն, այլ ցավացնեն։ Իրանք ասում են, «Էտա քո առողջը, դու ամեն ինչ ուտում ես, ամեն ինչ էլ ուտելու ես, բայց ժամերին մոտիկ, չափին մի քիչ գոնե մոտիկ»։ Կապ չունի, որ առնում ես, սառնարանդ լցնում, հո այդքան միանգամից չես։ Ահա, էս, էս։ Սառնարան ասի հիշեցի, գնանք ձուկ հանենք էլի։ Ես իմ երբ էի առել ձուկը մինչև 2 ամիս, երբեմն 3 էլ։ Կարաք սառնարանում պահեք հանգիստ։ Ես օրինակ շատ եմ առնում, հետո գցում եմ սառնարան, որ պետք է դեպքում հանեմ, բանացնեմ։ Կողից էլ երևի մեկ-մեկ կնկատեն, կասեն, «Էսքան էս ինչ ա անում»։ Այդքանը մի անգամից ուտել չի լինում։ Պետք էլ չի։ Դնում եմ սառնարան, հետո քիչ-քիչ հանում, սիրելի հետևորդներ ջան։ Նույնն այն, ամեն տոպրակի մեջ 4 հատ եմ դնում, բայց այդ 4-ը հո մի անգամից չես ուտում։ Ուղղակի քանի ձգոտվում ես, անգամ իմ ձգան դարակն ա ուրիշ, ձգան հետ ոչինչ չկա, բացի հեսա, սա այն ամենախոշոր չափն ա, սրանք էլ հեսա, այս մեկն էլ երևի, հա, նենց որ էս էլ էս։ Պիտի հանեի, նոր գնայի, բայց թե ոչինչ։ Թեկուզ իրիկունը կուտենք, էլ մեր կոշկամանն ա։ Շատ հարմար են ի դեպ այդ կոշկամանները։ Շատ, չափից շատ։ Ահա, մի գլուխս դեռ գնում է, բայց ուր ես էլ չգիտեմ։ Մի ուզում եմ համ, այսպես ասած, տորտ թխեմ, բայց մինի տորտիկ թխեմ։ Դրա համար ինձ ինչ ա պետք, ինձ տապակ ա պետք։ Սա սրան Ռուսաստանից եմ բերել։ Թե կհիշեք, թե չեք հիշի, սպասում եմ։ Անցնենք գործի։ Թոթու կհալվի։ Այստեղ մեր գրեչկի կերած ամաններն ա։ Խոնավից ուզեցել եմ, որ փչանա։ Այդ արդեն իսկ չոր ա։ Սրանց էլ կսրբեմ։ Ալեքս, արի էս բան կեն պատվալի մոտ էլի ցավ ունամ։ Էսա, անպայման։ Էս էլ վերջանում ա։ Շատ էլ Կարանտին պատվալի, չէ՞։ Շատ էր էսենք, չէ՞, տենց թվի շրջան, որ այն մի կաթիլ մեջ չկորցնենք։ Ես գիտեք, տենց բաներից չեմ ամաչում, որովհետև սիրում եմ, որ կինը խնայում ա, պետք է դեպքում էլ ճոխ-ճոխ ծախսի։ Մի տեղ պետք ա խնայես, որ այն մյուս տեղում էլ դուխով ծախսես։ Դա այդ տարբերակն ա, էլի։ Այսպես։ Մի հատ էլ սրանք լվանք։ Որ ձեռքը տակ ինքը ճռճռա։ Կոնֆետներին քիչ զոհ հա, Ալեքս։ Հա։ Մտածում եմ, ես սա բացեմ, փոխել վախնա։ Բայց այն որ ձեռս չի գնամ, որ փոխեմ։ Կեղևի գույնը վայրկյանական տալիս է։ Վայրկյանական։ Մի էս իրար մի քիչ ջրի մեջ կթողամ։ Ինքը որ տենց կիսաչորոտ, կիսափափուկոտ դառնա, նախ համ շատ առողջ արար է, ավելի համ էլ, այսպես ասած, հավեսով ա ուտվում։ Ու ճիշտը էդ ա, սիրելի հետևորդներս։ Այսօր թանապուր էլ եմ ուզում է բացել նա։ Սրբեմ։ Դնեմ թող չլանա ու անցնեմ տորթ թխելուն։ Ձեռի հետ խառնում եմ։ Սիրտս համ ուզում ա աշխատելը, ոչ թե հենց անել ուտելը, տենց որ լինի, խանութից կառնեմ, կուտեմ, փառք Աստծո։ Ուղղակի մի բանը, եթե սենց չուզելով անեմ, վստահ եմ, որ չի ստացվում, բայց այս պարագայում շատ լավ էլ ելնում ա, սիրելի հետևորդներ ջան։ Մի երկու այս տարածքն էլ մաքրեմ։ Ապե շատ են ծանր էլի սրանք։ Այս խաղալիքներն է դրինք вообще ես իմ ուր հասան։ Որ վախում եմ, դաժե կողքով անցնեմ։ Մի խոսքով։ Հեչ հարմար չի, բայց թե չեմ էլ ուզում հանացել եմ, որ մորս մեղացրած չլինեմ։ Մի թուղթ, մուղթ, տենց բաներ, որ այսօր չեմ սրբել։ Հանեմ, կտրեմ, չափեմ, ձևեմ։ Ու որտեղ է Անահիտ ուղիղ տորթ թխելու, այ թե որտեղ։ Գնացի։ Սիրելի հետևորդներ ջան, ստեղ են, չէ, ասեմ, մի րոպե մի հատ տորթ թխեմ։ Սա հենց այդ տարբերակն է, այն որ ասում ենք ու իրար գալիս ու հեչ չեք ասի, որ այ աղջի ջան, էն դու չէիր, որ միլիոն հատ դեղ խմեցիր։ Բայց թե էդ ա։ Մենք կանայքս այ տենց ենք։ Սիրելիներ ջան։ Կրեմից մի քիչ մնաց, էդ էլ Ալեքսի աչկլոս։ Կեսրարիս նման կրեմ ա սիրում շատ։ Իհարկե չեմ տալիս։ Բայց թե մի կես գդալ։ ուզում որ վերջանա, ոչ էլ այն։ Էս, էս։ Էս մեր շախմատիկը կամ գիշեր ցերեկը, ով ոնց կասի, ով ինչ կասի, ինչքան փափուկ ու լավ ա ստացվել, անբացատրելի, անբացատրելի։ Փրկություն էլի, տանը ամեն ինչ էր կար, բացառությամբ ձուն, քան թե գնաս խանութ, մնա մի րոպե։ Կարաս թխես, համ վիդեո կունենաս, համ էլ մի տեսակ տունդ եկողները սաղ սովորեն, ախր որ դու թխում ես, ինչի ես առնում, այ աղջի։ Գիտեք ինչքան են ինձ ասում։ Մենք սովոր ենք, ասում են քո թխածին։ Ասեն ասի թխելն ա, թխելը գոնե նենց թխեմ, որ ղոնախ ա, հարևան ա, մամա ա, հա մեկը մի-մի կտոր, հետա հատավ, ճիշտը էտա։ Կա, չէ, տենց բան։ Ասում ա, ճիշտը մի հատ ա, այս դեպքում էլ իմ ճիշտը էտ ա։ Եկեք, եկեք մի-մի կոֆի խմենք, գալիս եք։ Սրտով, ջիգարով, հավեսով, այ սենց։ Ուխայ, բա հոտը, հոտը, ջան։ Գնացի գործերով։ Ժողովուրդ, ասում էի, չէ, որ հյուր եմ ունենալու։ Այ սենց եկեք, համեցեք։ Մենակ կոֆե, սեղան չեղավ փաստորեն։ Հաց ենք սարքում, արագի մեջ ասի, մի հատ ձեզ ցույց տամ, հետո անցնեմ գործի, գնացի։